Սիրելի հայրենակիցներ, բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք այստեղ, հավանեք տեսանյութը։ Շնորհակալություն։ Սումգայիթի ջարդերի 32-րդ տարելիցն է։ Ստահոտ քարոշչությունը տարածվում է ռուսական կայքերով։ Այսօր Սումգայիթի ջարդերի 32-րդ տարելիցն է։ 1988 թվականի փետրվարի 27-ից 29-ը Ադրբեջանի Սումգայիթ քաղաքում պետական մակարդակով կազմակերպված ջարդերի հետևանքով զոհվեց ԽՍՀՄ պաշտոնական տվյալներով։ Մի քանի տասնյակ, իսկ ոչ պաշտոնական տվյալներով 1000-ից ավելի հայ։ Նրանց մեծ մասը սպանվելուց առաջ ենթարկվել էր խոշտանգումների ու կտանքների ողջակիզման։ Երորյա մղձավանջից հետո արկային հազարավոր վիրավորներ, հարյուրավոր բռնաբարվածներ, այդ թվում մեծ թվով անչափահասներ, 18,000 փախստական, մի քանի 100 ավերված ու թալանված բնակարան, տասնյակ կողոպտված կրպակներ, խանութներ, արհեստանոցներ և հասարակական նշանակության կենտրոններ, մի քանի տասնյակ հրկիզված ու ջարդված ավտոմեքենաներ։ Ադրբեջանը կազմակերպել էր Սումգայիթյան ջարդերը կանխելու համար Արցախյան շարժման ծավալումը, առավել արյունահեղ գործողությունների հեռանկարով ահաբեկելու հայերին։ Մեծ թվով ադրբեջանցիների իրենց տասնյակ տարիների հարևանների վրա ձեռք բարձրացնելը կազմակերպվել էր ստահոտ լուրերի տարածման, ատելություն բորբոքելու վրեժխնդրությամբ համակելու միջոցով։ Տարածվել էին լուրեր, թե իբր Հայաստանում զանգվածաբար սպանում են ադրբեջանցիներին, թալանում նրանց ունեցվածքը։ ԽՍՀՄ ղեկավարության մակարդակով ևս նախազգուշական նոտա էր հնչեցվել։ Փետրվարի 26-ին Միխայել Գորբաչովը հայ մտավորականների հետ խոսելով Արցախահայության Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը Հայաստանի ԽՍՀՄ-ին վերամիավորելու մասին հիշեցրել էր, որ Բաքվում 200,000 հայ է ապրում, և մտահոգություն էր հայտնել նրանց անվտանգության մասին։ Ջարդարարների մոտ հայերի բնակարանների ցուցակների արկայությունը վկայում է, որ այս զարհուրելի ոճիրը ծրագրված է եղել նախորոք։ Ադրբեջանցիները նախապատրաստվել էին ամեն առումով։ Ոճիրն իրականացնելու համար արտադրամասերում մետաղաձողեր և այլ գործիքներ էին ձուլվել, թմրանյութեր և ոգելից խմիչքեր բաժանվել խղճի ձայնը մեկընդ մեջ լրացնելու համար։ Անջատված է եղել հայերի հեռախոսային կապը։ Միտումնավոր չեն գործել ՆԳ և շտապօգնության ծառայությունները։ Հայերի գտնվելու վայրերը բացահայտելու համար գործի է դրվել պայմանական և ազդանշանային համակարգ։ Նշենք նաև, որ ջարդերի երրորդ օրը խորհրդային զորք է մտցվել Սումգայիթ, որը սակայն զենք կիրառելու հրաման չի ստացել և չի օգնել հայերին։ Ջարդը շարունակվել է։ Առավել քան 30 տարի Ադրբեջանը հետևողականորեն հերքել է այս ամենը։ Փաստաթղթերը, փախստականների վկայությունները, կայքերում անբարված ապացույցներն անտեսելով, այս բոլոր տարիներին տարել է քարոշչական պայքար։ Եվ արդեն ոչ միայն հերքում է պետականորեն կազմակերպված հայերի սպանդը, այլև հայերին է մեղադրում բռնությունների մեջ։ Այս տարի ոչ միայն ադրբեջանական, այլև ռուսական լրատվամիջոցներում տարածում գտավ ադրբեջանական քարոշչության ճշմարտացիությունից շատ հեռու գիծը։ Նիզավիսիմայա գազետա թերթում տպագրվեց ադրբեջանցի լրագրող Լև Ասկերովի Սումգայիթյան ողբերգություն, ինչից է սկսվել և ինչպես է եղել վերնագրով հոդվածը։ Այստեղ ասվում է, թե ԿԳԲ-ի արխիվների ծառայողական փաստաթղթերից իրենց հայտնի է դարձել, որ դեռ 1950-ից 1960-ական թվականներից հայերը խորհրդային միության տարածքում հայ առաքելական եկեղեցու օգնությամբ գաղտնի կազմակերպություններ են ստեղծել ընդդեմ ադրբեջանցիների։ Ներկայացվում է, թե Սումգայիթյան ջարդերի նախորեին Հայաստանից Բաքու մեկնած գնացքում Հայաստանում սպանված 52 ադրբեջանցու դի է եղել։ Մի քանի օր անց այդ 52-ը դարձել է հարյուրավոր, և որ հայերն են կազմակերպել և իրականացրել են Սումգայիթի բռնությունները։ Հոդվածին անդրադարձել է ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Սումգայիթն ուղղնուցուցով արտացոլում է Ադրբեջանի և Թուրքիայի հայատյաց տրամադրվածությունը, որն արտահայտվում է ցեղասպանություն գործելու մշտական ձգտումներով։ Իսկ ինչ է ցեղասպանությունը, հատված մեջ բերեմ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի կողմից ընդունված ցեղասպանության հանցագործության կանխարգելման և դրա համար պատժի մասին կոնվենցիայից։ Սույն կոնվենցիայում ցեղասպանությունը նշանակում է հետևյալ գործողությունները, որոնք կատարվում են նպատակ ունենալով ամբողջությամբ կամ մասնակիորեն ոչնչացնել որևէ ազգային, էթնիկական, ռասայական կամ կրոնական խմբի, նման խմբի անդամների սպանությունը, բ նման խմբի անդամներին լուրջ մարմնական կամ հոգեկան վնաս պատճառելը։ Հայ բնակչությունն ամբողջովին կամ մասնակիորեն ոչնչացնելու հենց այս չիրականացող գործողությունն է այն խնդրի արմատը, որը մենք բոլորս պետք է ներառենք արդիական օրակարգում։
Հենց սա է հակամարտության լուծման բանալին։ Եթե հայատյացությունը քարոզվում է Ադրբեջանում պետական մակարդակով, ինչպես վկայում են հանցագործությունների կոծկման փաստերը, գիշերային մարդասպանների հերոսացման փաստերը, 2016 թվականի քառորյա պատերազմի վայրագությունների և մշակութային ժառանգության ոչնչացման և յուրացման փաստերը, ցուցակը կարելի է անվերջ շարունակել։ Արդյոք կարելի է խոսել այս երկրում հայերի անվտանգության մասին, նշել է Մարուկյանը։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունից այս քարոշչական հարվածին պատասխան ստանալ չհաջողվեց։ Անարձագանք մնացին մեր թե հեռախոսազանգերը, թե հարցումը։ Նշենք նաև, որ առավոտից կոտրված էին Սումգայիթի ջարդերի մասին պատմող որոշ էջեր։ Արդյոք այստեղ ակնհայտ է ադրբեջանական ձեռագիր, մեր հարցմանն ի պատասխան մեդիա անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը նշեց. Կայքերը շատ ուժեղ դիդոս հարցակման տակ են։ Բնականաբար կարող ենք ենթադրել, որ Ադրբեջանն է հեղինակ։ Օրվա վերջում կայքերից մեկի բովանդակությունը հասանելի դարձավ։ Սակայն Սումգայիթի ջարդերի տարելիցի մասին հիշողությունն ամփոփենք հետաքրքիր ու նոր մի նոտայով։ Ադրբեջանագետ Արտյոմ Տոնոյանը, դիտարկելով համացանցում ադրբեջանցիների գրառումները Խոջալույի եւս մեկ ստախեղտ շրջանի դեպքերի մասին, Facebook-յան իր էջում նշել է, որ չնայած Ադրբեջանում մեծ ողբ, մեծ սուկ, մեծ տխրություն տրամադրությունը կամ որոշ լուսավոր մարդիկ, հիմնականում երիտասարդ ու տեղաբնիկ ժողովուրդների ներկայացուցիչ, որ չեն վարանում ու չեն վախենում ճիշտ վկայել։ Ցնդելիք ուժեղ տեքստեր են գրում և բնականաբար տեղում հրճակվում են պետության թշնամի, վերածվում հայհոյանքների թիրախի, բայց էլի գրում են ու մոտենում խնդրին հնարավորին օբյեկտիվ ու քննական հայացքով։ Մնում է հուսալ, որ մի օր Ադրբեջանում չեն խուսափի իրենց իրական պատմության այլ էջեր էլ վերհանել և կգրվի ճշմարտությունը նաև Սումգայիթի ջարդերի մասին։ Այս մասին գրում է Armtimes.com-ը։ Նորից եմ ցույց տալիս այն պաշտոնական հաշվետվությունը, որը ձեզ այն ժամանակ եմ ցույց տվել, պարոն վարչապետ, ուրեմն վճարված գումարներ պաշտոնական հաշվետվության մասին։ Դատախազությունն ինձ ուղարկել է հետևյալը, ինչ կարդացի. ոչ թե վճարված գումարների մասին եղել խոսքը, այլ ամիս մութ կամիս պարտավորություն, այս հեքիաթը չի բռնում իրականությանը։ Եվ երկրորդ, բացի այդ, հարկային գաղտնի և հրապարակման ոչ ենթակա որոշ տվյալներ, որոնք օրենքի ուժով չեն արտացոլվում հաշվետվություններում։ Հարց. Հիմնադրամը ունի ընդամենը մեկ հոդված, հատուցումներ, ծախսերը և ընդհանրապես բոլոր գործողությունները կատարվում են հոգաբարձուների խորհրդի որոշումների հիման վրա։ Ինչ գաղտնի ծախսեր, այդտով է իրավունք ունեցել գաղտնի բաներ անել, գաղտնի գումարներ ծախսել, և կարող է այդ գումարները այդտեղ են անհայտացել։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ես ճիշտ ասած, հետևյալը կասեմ, էլի ես մի քիչ լավ չեմ գուցե ըմբռնում ինչի մասին է հարցը։ Դուք ինքներդ հոգաբարձությունների խորհրդի անդամ եք եւ հնարավորություն ունեք այդ բոլոր գումարները ծախսերն էլ, մուտքերն էլ, ելքերն էլ ստուգեք, ինչ է կառավարության հարցում։ Մեզ մեղադրում եք ինչի մեջ, որ թվերը անհամապատասխանություն կա։ Թվերի անհամապատասխանությունը նրա հետ է կապված, որ եթե սխալ եմ ասում, հուշեք, ես տենց եմ այդ գրությունը իմիջիալոց այդ վերջին անգամ այդ թեմայով երևի մի 4 ամիս առաջ են խոսել, 2 ամիս առաջ։ Ես հիմա դետալները շատ մանրամասն չեմ հիշում, բայց հիշում եմ, որ ի տարբերություն հարկերի, այդ վճարները վճարելու կարգը մի փոքր այլ էր։ Այսինքն, եթե հարկը հաշվետվությունը տալուց հետո շատ կոնկրետ ժամանակում ես վճարում, այդտեղ ընթացակարգերը ուրիշ են և հայտարարագրումը դատախազության գրության մեջ էլ այդ գրած, որ հայտարարումն ու վճարումը իրանք ավելի այլ բան ունեն, ժամանակացություն են, քան հարկերի դեպքում։ Էսա, այսինքն ես հիմա չեմ հասկանում ինչն է պրոբլեմը, կառավարությունը ով է գաղտնի ծախսել, չգիտեմ ով է գաղտնի, դուք եք հոգաբարձությունների խորհրդի անդամ եք, ճիշտ է, նախարարը հոգաբարձությունների խորհրդի նախագահն է, աուդիտ հրավիրեք, բան արեք, ստուգեք այդ բանը, պետք է ՊՎԾ-ին հանձնարարեմ կամ ստուգեն, եթե ես ոչ մի խնդիր, ուղղակի չեմ հասկանում, ես որ հարցին պետք է պատասխանեմ, կամ ինչը մենք այն չենք կարել, որ հիմա պետք է պատասխանենք։ Խնդրեմ ձևակերպեք, փորձեմ պատասխանել։ Արձագանքեք։ Շնորհակալություն։ Բա այն, որ ասում էիք, եկեք միասին աշխատենք, ստեղծենք խումբ, ուսումնասիրենք, բան այդ դրա մասին է խոսքը, էլի, ուսումնասիրել եմ ես իմ մասով, որքան կարողացել եմ, ես հոգաբարձների խորհրդի անդամ եմ, բայց ես չեմ ստուգողը, և ես այո որպես խորհրդի անդամ հայտնաբերել եմ, որ գրված է փոխանցված գումարներ, վճարված,
այս խաղվածքն է պաշտոնական աշխատություն, բայց այդ վճարված գումարները չի բռնում հայտնաբերված աշխատատեղերի հետ։ Հետո տարբեր գրություններով ասվում է, որ այո, գումարներ կան, որոնք չեն փոխանցվել, բայց գլխավոր դատախազության ուսումնասիրությունն ասում է, գաղտնի ծախսեր են արվում։ Հիմա ձեզ որպես երկրից ղեկավարի եմ այս հարցը տալի, որպես վարչապետի, որպես եւ պաշտպանության նախարարի ղեկավար եւ կառավարության, որը գաղտնի ծախսերը իրականացնում։ Հիմնադրամը գաղտնի ծախսեր անելու իրավունք ունի, վերջապես այդ գումարը կա թե չկա, որտեղ է։ Եվ ես ընդգծում եմ, որ սա, նորից ընդգծում եմ, սա աջակցություն է եւ արձագանք է նաեւ ձեր անցած անգամվա հորդորին մասնակցելու խնդրի բացահայտմանը, ստեղ է սա, այսինքն ստեղ ինչպես դուք ճիշտ անցած անգամ նկատեցիք, բանավիճելու թեմա չկա։ Հիմա ես ինչ անեմ, որ բացահայտենք, իմ ռեսուրսները քիչ են, ինչով էլ օգնեմ։ Այո, համաձայն եմ, եկեք ՊՎՑ-ին հանձնարեք, գոնե այդպես է։ Ես հիմա ՊՎՑ-ն ունի լիազորություն այնտեղ ստուգում անելու։ Պետք է ստուգեն։ Հիմա ես ուրիշ մեկ հոգաբարձությունների խորհրդի նիստ հրավիրեք, հիմնադրամում քննարկեք։ Ինչ։ Լավ, ես կասեմ, թող հրավիրեն։ Եթե ՊՎՑ-ն ստուգելու լիազորություն ունի օրենքով, եթե լիազորություն ունի, ՊՎՑ-ին կհանձնարարեմ, թող գա ստուգի։ Եթե ՊՎՑ-ն չունի, գուցե հաշե քննիչ պալատին խնդրենք, թող գա ստուգի, որ այդ հարցը մեջ դուրս գա։